Շնորհակալություն հարգելի գործընկերներ, հարգելի կառավարություն։ Առհասարակ մարդու իրավունքների պաշտպանության առումով պետությունների համար մարտահրավերներ ստեղծվել են գլոբալ մակարդակով։ Եվ սա բնական է, որովհետև համավարակը ստեղծում է կանոններ, որոնք դուրս են բնականոն կյանքի և բնականոն համակարգի կանոններից, և դա առաջացնում է իր հետ բազում խնդիրներ։ Հայաստանում այս ընթացքում ևս չի փայլել մարդու իրավունքների պաշտպանության առումով համավարակի և արտակարգ դրության պայմաններում, և կարող եմ ասել, որ որոշ դեպքերում նաև չարաշահվել է այն իրավունքը, որ արտակարգ դրության ժամանակ կարող են սահմանափակվել մարդու մի շարք իրավունքներ։ Մասնավորապես ես կարող եմ նշել մի քանի օրինակներ, օրինակ տեղեկատվություն ստանալու իրավունքը։ Հարգելի իշխանություն, դուք բողոքում եք, որ ապատեղեկատվական հոսքերը խանգարում են համավարակի դեմ պայքարում, բայց եկեք նստենք և անկեղծ խոսենք, որ դուք որպես իշխանություն ամենաառաջինն եք եղել, ով տվել է ապատեղեկատվություն քաղաքացիներին և հանրությանը համավարակի հետ կապված, ով սկզբում ասել է, որ համավարակը վտանգավոր չէ, հետո սարսափեցրել է համավարակով, ով սկզբում ասել է, որ դիմակ կրելը դա պարտադիր չէ, հետո մարդկանց պարտադրել է դիմակներ, և այս օրինակները շատ-շատ են։ Երկրորդը՝ տեղորոշման իրավունքը և հնարավորությունը, որը մենք այս խորհրդարանը ավելի շուտ տվեց պետությանը։ Տվեց պետությանը իրավունք հավաքագրել մարդկանց անձնական տվյալներ, տվյալներ այն մասին, թե ում հետ է շփվում տվյալ անձը, որտեղ է եղել, ինչ հեռախոսազանգեր է ստացել, և փաստորեն մենք այս հնարավորությունը տալով պետությանը նաև մուտք գործեցինք, թույլ տվեցինք, որ պետությունը մուտք գործի մարդու մասնավոր կյանքի տարածք։ Եվ այսօր մենք հանգել ենք մի խնդրի առաջ, որ մարդու այդ անձնական տվյալները պաշտպանված չեն, որովհետև կառավարության տարբեր օղակներից կարող են արտահոսել տարբեր անձնական բժշկական տվյալներ։ Եվ ինչու չէ նաև կարող է օրինակ նախարարի մակարդակով նման տվյալներ հայտնվեն սեփական էջերին, սեփական գրառումների տեսքով։ Այսինքն մենք մեծագույն հարվածի տակ դրեցինք նաև մարդու անձնական տվյալների պաշտպանությունը Հայաստանում։ Մենք գիտենք նաև, որ արտակարգ դրության առաջին 30 օրվա ընթացքում սահմանափակումներ դրվեցին մամուլի վրա, և փորձ էր արվում չարաշահվել այդ սահմանափակումները և գրաքննության ենթարկել լրատվամիջոցները, ինչը ես գոհունակությամբ կարող եմ ասել, որ վերջապես արտակարգ դրության առաջին փուլից հետո իշխանությունը հասկացավ, որ դա կարող է վատ հետևանքներ ունենալ և առաջին հերթին հենց իրենց համար։ Հավաքների իրավունքի մասին։ Հավաքների իրավունքը մարդու հիմնարար իրավունքներից մեկն է։ Այո, արտակարգ դրությունը թույլ է տալիս, որպեսզի պետությունը սահմանափակի այս իրավունքը, և այստեղ կա ողջամտություն։ Բայց այսօր այն մարդիկ, ովքեր փորձում են իրենց բողոքի ձայնը արտահայտել, նրանք հայտնվում են ոստիկանության բաժիններում։ Եվ ակնհայտ է, որ այդ մարդիկ հավաքներ չեն կազմակերպում, որովհետև մեկ մարդը, երկու մարդը, ովքեր հայտնվում են կառավարության շենքի առաջ, խորհրդարանի շենքի առաջ, պահպանելով սոցիալական հեռավորությունը, պահպանելով դիմակ կրելու կանոնները, պահպանելով ոստիկանի հետ շփման կարգը, եթե դա խնդիր եք դուք համարում, և այդ ամենով հանդերձ այդ մարդիկ հայտնվում են ոստիկանության բաժիններում։ Եվ այստեղ անհասկանալի է դառնում, երբ պետությունը, որը չի իրականացրել համավարակի ընթացքում մարդկանց սոցիալ-տնտեսական կարիքների իդեալական գոհացուցիչ նպատակները չի իրականացրել, այդ դեպքում ինչ պիտի անի այդ մարդը։ Եվ այն դեպքում, երբ օրինակ մենք ենք փորձում դա խորհրդանից բարձրացնել, դուք ասում եք, որ հուզվում եք, հարցնում եք, ինչու ենք մենք խոսում 100 հազարավոր քաղաքացիների անունից։ Եվ այսօր այո, կան շատ մարդիկ, ովքեր չեն տեղավորվում այդ սևերի տրամաբանության մեջ, որը դուք ստեղծել եք այդ դաշտը ձեզ համար, և այդ մարդիկ ունեն բողոք, և այդ մարդիկ կարող են հայտնվել կառավարության և ազգային ժողովի շենքի դիմաց և հայտնել իրենց բողոքը, որովհետև իրենք հավաք չեն իրականացնում, որովհետև հավաք իրականացնելու համար կա հատուկ ընթացակարգ, և դուք չեք կարող հիմնավորել, որ այդ մարդիկ իրականացնում են հավաք։ Բերման ենթարկելու մշակույթի հետ կապված։
Պարոն վարչապետ, մենք չենք ասում, որ ոստիկանությունը չպիտի, որ ոստիկանությունը պիտի լինի թույլ, կամ ոստիկանությունը չպիտի արձագանքի այն դեպքում, երբ իր օրինական պահանջը չեն կատարում։ Իհարկե, բոլորիս երազանքն է եւ նպատակն է ունենալ ուժեղ ոստիկանություն։ Բայց մեր ասածն այն է, որ դուք հիմա խրախուսում եք, շարունակում եք խրախուսել ոստիկանության նախկին մեթոդները, որոնք իրենք կիրառում են այսօր։ Եվ ակնհայտ դրանք ոչ իրավաչափ մեթոդներ են։ Եվ դուք շարունակում եք դա խրախուսել։ Հիմա մեր ասածը հետևյալն է, եթե մենք ուզում ենք ունենալ իսկապես ուժեղ ոստիկանություն, օրենքի սահմաններում գործող ոստիկանություն, եկեք հենց այսօր, թեկուզ այս պայմաններում մենք մերժենք այդ գործելավոճը, բայց դուք խրախուսում եք այդ գործելավոճը ասելով, որ ոստիկանությունը պիտի լինի ուժեղ։ Գիտեք, ինձ մոտ տպավորությունը, որ ձեր ասֆալտին փռելու ալաբանական հայտարարությունները դառնում են իրականություն։ Եվ բնական է դա, որտեվ եթե մի բան ասում ես ենթագիտակցության մեջ, դա ամրապնդվում է, հետագայում դա դառնում է իրականություն, բայց սա արդեն քննարկման այլ առարկա է։ Եվ երկրորդը, ուզում եմ խոսել մարդկանց, մարդու քաղաքացու մասնավոր կյանքի անձեռնմխելիության մասին։ Համավարակը ցույց տվեց, թե որքանով իշխանությունները չեն կարող հարգել մարդու եւ քաղաքացու անձնական, բարոյական, մասնավոր կյանքի եւ արժանապատվության իրավունքը։ Սկզբում քաղության նոխազ դարձավ Միկին, որը ձեր բացթողումների պատճառով հիվանդացավ, որ ձեր բացթողումների պատճառով դարձավ բարակակիր, եւ մենք տեսանք, թե ինչ տեղի ունեցավ։ Հետո ձեր պատերին, պարոն վարչապետ, հայտնվեցին լուսանկարներ մարդկանց դեմքերով, որը շատ մեծ հոգեբանական ճնշում դարձավ մարդկանց համար։ Ես հասկանում եմ, որ դուք ուզում եք, որ մարդիկ հետևեն կարգ ու կանոնին, բայց մարդկանց արժանապատվության, նրանց բարոյական նվաստացման ճանապարհով մենք դրան չենք հասնելու։ Առհասարակ, պարոն վարչապետ, ես կարծում եմ, որ դուք շատ եք խաղում մարդու մասնավոր կյանքի անձեռնմխելիության, նրա բարոյական արժանապատվության հետ։ Եվ ես կարծում եմ, որ սա բացարձակապես չի համապատասխանում ձեր ծրագրով նախատեսված երջանիկ անհատի կոնցեպտին։ Ես խնդրում եմ ձեզ վերանայել այդ ձեր մոտեցումը և հարգել մարդու արժանապատվությունը, նրա մասնավոր ընտանեկան կյանքի անձեռնմխելիությունը, լինի դա համավարակով պայմանավորված, թե համավարակով չպայմանավորված։ Շնորհակալություն։